Ереван, в общем-то, люди тоже представляют. Есть там какие-то интервью или высказывания? Ասենք շենքերը, չէ՞, не только здания. Нет, это другой стиль. Ереванцы есть в кадре, но они живут своей жизнью в самом Ереване, в гармонии с городом, и город у них в себя внутри. То есть мы старались снять так, чтобы это ощущалось зрителю. Да. Գեղեցիկ դեմքեր, կտես նա գեղեցիկ դեմքեր, կտես նա քարկելի դուդուկի եր։ Տրամադրություն, ֆիլմը տրամադրություն է ինքը, ես նոր որ ասում էի դա նման չի, ոչ մի ինտերվյու, ինտերվյու եթե լիներ դա կլներ տելևիզիոնի օճակ, ոչ, այդ խնդիրը չենք ունեցել, մենք ունեցենք խնդիր ֆիլմ էտյուդ Երևանի մասին, բայց ես մի բան էլ ավելացնեմ, որ սցենար ինքը հուշեց, սցենարը գրել է Լիլիթ Բլեյանը, ցավոք նշանում են աշխիկները, Լիլիթ Բլեյանը եւ մասնակցել է նաեւ Ռուզանա Մկրտչյանը, նախագծի հեղինակներից մեկն էլ հենց Ռուզանա Մկրտչյանը։ Սցենարը ինքը հուշեց, որ իր ֆորման պետք է դե ֆորման միշտ, ոնց ասեմ, իդեան գաղափարը վերում է ֆորմայի։ Այդ է ճիշտ ձեւ, ոչ թե ֆորման բերի գաղափարի։ Ու ինքը բերեց ֆորմայի, այդ ֆորման ստեղծվեց նաց, որ ստացվեց վիտոգի, արդյունքում ստացվեց, որ ինքը մի քիչ ստանդարտից դուրս ֆիլմ է, եթե փորձենք ժանր մտածենք ֆիլմի համար, ապա շատ կդժվարանա, որովհետև կինոյում այդպիսի ժանր չկա, բայց ես գտա ճիշտ զուգահեռը, գրականության մեջ կա մի ժանր, որը կոչվում է էսե, կինոէսեյա։